Նորագավիթի պոլիկլինիկան է 1 ամիս առաջ։ Սանհանգույցների վիճակը, դռների վիճակը, հազանգող այ շատ անմխիթար վիճակ։ Ընդհանրապես բոլոր սանհանգույցները խիստ կարևոր է եւ մեր համար եւ հիվանդների համար մանավանդ այս պայմաններում։ Նույն վիճակում են Երևանի վարչական շրջանների մի շարք այլ պոլիկլինիկաներ։ Շուրջ 55000 բնակչություն ունեցող Ավանի մի ակտիվ 12 պոլիկլինիկայի բոլոր հարկերում սանհանգույցների դռները տարիներ շարունակ փակ էին կամ դրանցից օգտվելը մարդկային մեծ կամքեր պահանջում։ Երևանի քաղաքապետարանն այս տարի իր միջոցների մի մասն ուղեց հենց պոլիկլինիկաների սանհանգույցների նորոգմանն ու դռների փոխարինմանը։ Այս տարի 5 պոլիկլինիկաներում կատարվելու են շինարարական աշխատանքներ, այս պոլիկլինիկայում 14 սանհանգույցի ամբողջությամբ վերանորոգվելու եւ թվով 241 դուռ է փոխարինվելու։ Ընդհանրապես չի օգտագործվել դա 1 Եվ եղել անեղված, հիմա անթարցակվել է եւ խողովակը շարունակվում ամբողջությամբ հին սովետական վիճակում էր։ Հիմա շատ լավ ալնելու։ Հիգենան առաջին տեղում պետք է լինի։ Բարեկարգվում է, որովհոր ավելի շատ դրական արդյունքներ է տալու։ Երևանի պոլիկլինիկաների շենքերը հիմնականում կես տարից ավելի հին պատմություն ունեն։ Տարիների ընթացքում մի տեղ պատուհաններն են փոխվել, մյուսը տանի քնորոգվել։ 2021 թվականին առաջ նահերթություններից սանհանգույցների վերանորոգման աշխատանքները, որովհետև այո, որակը, սպասարկման որակը շատ կարևոր է։ Հատկապես առաջին հարկում հաշմանդամներին հարմարեցված սանհանգույցի արկայությունը։ Բուժօգնության առաջին ուղակի 5 շենքերը նոր հարմարավետ պայմաններով կաշխատեն մի քանի ամսից, երբ շինարարությունն ավարտվի։ Իսկ առողջապահության ոլորտի զարգացման ուղված քաղաքային իշխանության ծրագրերը շարունակական են։ Մենք այս տարի շուրջ 44 անվանում բժշկական սարքավորներ ենք ձեռք բերել 2 ամսվա ընթացքում 20 մատակարման գործընթացները պոլիկլինիկաներում։ Վերանորոգում, վերազինում եւ մի շարք այլ ծրագրեր, որոնք կնպաստեն համայնքային պոլիկլինիկաներում ծառայությունների ու սպասարկման որակի բարձրացմանը։